Երկրապահ կամավորականների միությունը նշում էր 5-րդ մոտոհրաձգային բրիգադի կազմավորման 19-ամյակը։ Այն ստեղծվել է 1992 թվականի նոյեմբերի 27-ին։ Բրիգադի կորիզը կազմեցին կամավորական տարբեր ջոկատներ, հիմնականում Էջմիածնի ջոկատները, իսկ պատերազմի ամենաթեժ շրջանում արդեն 5-րդ բրիգադն ամենամեծ բանակային կազմավորումն էր։ Կազմավորման օրվանից 5-րդ բրիգադը եղել է Արցախյան պատերազմի ամենաթեժ կետերում։ 1992 թվին ստեղծվել է 5-րդ բրիգադը։ 5-րդ բրիգադը անցել է ամբողջ Ղարաբաղի ճակատներով մեկ, մասնակցել է Հադրութի ազատագրման, ինքնապաշտպանությանը, նորից նույն բրիգադը անցել է իր ամբողջ տարածքով, Մարտակերտի ամբողջ տարածքով, ազատագրել և ինքնապաշտպանության մեծ գիծ է ստեղծել Մարտակերտի ամբողջ տարածքով։ 5-րդ մոտոհրաձգային բրիգադի հրամանատարը եղել է Արցախի հերոս, ԵԿՄ վարչության ներկա նախագահ Մանվել Գրիգորյանը։ 1993 թվականին բրիգադի առաջին ռազմերթն է իրականացվել դեպի Մարտակերտ և 1994 թվականի մայիսին հաղթական ավարտով զինադադար է հայտարարվել։ 5-րդ բրիգադը ունի, մենք փայլուն հրամանատարներ ունենք։ Հրամանատարներից մենք ունենք գեներալներ, գեներալ Արցախի հերոս Մանվել Գրիգորյանը, Սեյրան Սարոյանը։ Պատերազմի ընթացքում մենք ունեցանք ահագին զոհեր, մեր լավագույն տղաներն ընկան, թող փառք լինի նրանց։ 5-րդ բրիգադը մինչև այսօր էլ նորից իր ուժը պաշտպանում է, եթե Աստված չանի, վաղը մյուս օր պատերազմ լինի, նորից 5-րդ բրիգադը նույն ձևով կկանգնի թշնամու առաջ։ Բրիգադի մարտիկները, ցուցաբերելով անսահման արիություն և հայրենասիրություն, ազատագրել են Արցախի ավելի քան 50 բնակավայրեր։ Նրանք վստահեցնում են, որ այսօր էլ պատրաստ են պայքարել հանուն հայրենիքի, հանուն այն տարածքների, որոնք արյան գնով են ազատագրել։ Շնորհավորում եմ բոլոր 5-րդ բրիգադի տղաներին։ Մենք ամեն տարի էլ հավաքվում ենք 5-րդ բրիգադի պատերազմի մասնակից տղաներով, այցելում ենք մեր զոհված ընկերների շիրիմներին, ընտանիքներին։ 2011 թվականի նոյեմբերի 27-ին լեգենդար մոտոհրաձգային բրիգադի կազմավորման 19-ամյակի առթիվ Երկրապահ կամավորականների միության Էջմիածնի տարածքային բաժանմունքը ծաղիկներ դրեց Արցախյան պատերազմի հաղթանակ հուշակոթողին, Եռաբլուրում հանգչող զոհված մարտական ընկերների շիրիմներին և Կենտրոնական հանրապետական հավաքակայանի բակում 5-րդ լեգենդար բրիգադի պատվին կանգնեցված խաչքարին։